դուք եք հրապարակում գոռում, ասում, որ տենց մի հարց չկա, որ առանց ձեզ չքննարկվի։ Եւ ասում եք նոր պատերազմ, նոր տարածքներ։ Եկել է հասել պատերազմի, պատերազմի ժամանակ էլ ըստ օդում կախված տվյալների, այդ թեժ պահին, պատերազմի ամենաթեժ պահին, որ մենք ծանր վիճակում ենք, դուք Շահումյան եք պահանջել։ Հիմա դուք պիտի գնահատեիք, մենք ինչքան ռեսուրս ունեինք, ինչքան հնարավորություն ունեինք, ինչքան զինտեխնիկա ունեինք, ինչքան կարողականություն ունեինք։ Այդ գնահատողը դուք եւ ձեր ղեկավարած կառավարությունը պիտի այդ գնահատականները տար։ Ինչի՞ եք գցում նախկինների վրա։ Լավ, նախկինները սխալներ են արել, միգուցե նաև մեր երազանքների փաստաթուղթը չի եղել նախկինների փաստաթուղթը, բայց ի վերջո դուք կրում եք պատասխանատվություն, դուք եք եղել Հայաստանի Հանրապետության վարչապետը, եւ վերջում աշխարհում չկարգավորված տասնյակ չկարգավորված հարցեր կան։ Մերձդնեստր, Օսիա, չգիտեմ, Աբխազիա, Կիպրոս, Պաղեստին, տենց կարամ երկար թվեմ։ Բայց ոչ մեկ չի մեղադրում իրենց, կլուծեի, կլուծեի, կլուծեի։